Բան ես ասեմ դու շարունակ։ Այո, բավականը բոլորն են։ Ոչ մեկ, ոչ մեկ, ոչ մեկ բաչկա, ոչ մեկը։ Ոչ էդ ձև, էդ ձև։ Այդ ամոթանի բաները թավ-թավար գարաբերողները տարածում են։ Նախ ասեմ, որ ամիսներ առաջ մրցույթ էր անցկացվում Հանրային ռադիոյի և Հանրային հեռուստարադիոյի ընկերության խորհրդի նախագահի համար Թափուր Պաշտոնի, ես էլ էի մասնակցում։ Համենայն դեպս ես այն ժամանակ մտահոգություն հայտնեցի, որ մեր եթերի և ռադիոյի, Հանրային ռադիոյի եթերը պետք է մաքուր լինի։ Եվ մրցույթը անցկացրեցին իրենց ցանկացած ձևով, մասնագետները, իսկական մասնագետներ կային, որ կարող էին այսօր իրոք տեսանելի դարձնել եթերի լեզու։ Սակայն մարդիկ ընդդեմ նշանակվեցին այդ պաշտոնում, երբ որ հայերենին չեն տիրապետում, ռուսական պտուտյան, մարդը Հանրային ռադիոյի տնօրենն է, կամ չգիտեմ, Հանրային ռադիոյի օպերատորը, այսօր Հանրային հեռուստարադիո ընկերության խորհուրդ է, ղեկավար։ Եվ պարզ է, որ նրանք ոչ մեկը չեն կարող եթերի լեզուն հսկել, եթերի լեզուն որակի բերել։ Այսօր ինչ է նշանակում, այդ նույն հեռուստատեսություններն են, որ այսօր ապականում են երեխայի հոգեբանություն։ Ես ինչ եմ ասում, որ ով է տեսել հայկական հեռուստատեսությամբ ցուցադրել ինչ որ հեռուստաֆիլմ, սերիալ է կոչվում, չգիտեմ ինչ, եւ այլ, երբ որ հայ աղջիկը բաժակի մեջ կարելի է քնաբեր լցնել, սովորեցնում է երեխային, այսօր այդ երեխային սովորեցնում է, թե ինչպես կարելի է կատուն սպանել, խացով խփում են, կատուն թռչում է պատերին եւ այլ, տեսնում եք հայ աղջկան ոտքերից կախում են, եւ դրա արդյունքը եղավ այն, որ երեք ողբերգություն տեղի ունեցավ մարդում, 17 տարեկան երեխայի վիզը կտրեցին, ով պետք է պատասխանա, այդ հեռուստատեսությունները, որ այդ այլանդակ արյունն են ցուցադրում։ Իսկ հեռուստասերիալների լեզվի մասին ինչ կասեք։ Շատ բան։ Ես ժամանակին արդեն եկա մի պա, որ լեզվի պետական տեսություն միջոցներ ձեռնարկել, որպեսզի Բեռնար շոուի էկրանից հանել։ Հասան նրան, որ կարողացան վերբալացնելի խելքի բերել։ Երեխաները Բաքերում ճպրի լեզվով էին խոսում։ Դա վատ է դեպքում։ Իսկ հիմա ում լեզվով են խոսում։ Հիմա ում լեզվով են խոսում։ Ճպրի չի ուրիշ լեզու, բայց եթերի լեզուն պետք է մաքրվի, եթերում պետք է եթերը տեր ունենա։ Այդ դուք խոսեցիք, այդ եթերը այսօր չի մաքրվի։ Այլ որովհետև այսօր նրանց խմբագիրները հայերենին չեն տիրապետում։ Այսօր հանդիսավարները հայերեն չգիտեն, առոգանությունը սխալ են արտասանում։ Այսօր չկա եթերում լուսագիրը գնում է, մեկի խելքը չի կտրում, որ կորած Այվազովսկու գեղանկարը գտնվել է։ Ինչ կորած Այվազովսկու։ Այվազովսկու կորած գեղանկարն է կտրում է, կամ Կոմիտասի, հայտնի Կոմիտասի լողավազան են գովազդում։ Երբ որ հայտնի Կոմիտաս, Կոմիտասը հայտնի, Կոմիտասի հայտնի լողավազան պետք է լինի։ Այսօր եթերից ընչում է բառեր, որոնք որ ժամանում ես, միթե մի հայերենի տիրապետող մեկը չկա, հսկի, որ Հայաստանի Հանրապետության, Հանրապետությանն մեծատարը գրում, փոքրատարը տալի, բա մեկը, վարչապետերի հանդիպում պետք է լինի։ Հիմա եթե մասպետներ ենք ասում, նույն ենք ասում, ինչու պետք ասեմ վարչապետներ, վարչապետներ պետք ասեմ, քաղաքապետներ պետք ասեմ, համայնքապետներ պետք ասեմ եւ այլն։ Նույնը խորհրդանիշ է, խորհրդանիշը հոմանիշներ, խորհրդանիշներ, դրամանիշներ, աստանիշներ, ներո պետք է լինի եւ այլ։ Հիմա մեկը պետք է լինի։ Ես պատրաստ եմ բոլոր հեռուստաընկերությունների հրավերները ընդունել, գնալ մարդկանց հետ, լեզվի հետ կապված այս սխալների մասին խոսել, մարդիկ աշխատեն։ Առաջ ոնց էր հեռուստատեսություն կար գեղարվեստական խորհուրդ, այդ գեղարվեստական խորհուրդն էր հաղորդավար ընտրում, հանդիսավար ընտրում։ Հիմա մարդիկ ազատ են, ինչ ցանկանում, ինչ լեզվով ասեց, եթերում խոսում։ Իսկ ի վերջո լեզվի կոմիտեն ինչի համար է։ Լեզվի կոմիտեն նրա համար է, որպեսզի հորդորակներ պատրաստի, համացանցում տան, որ ինչպես հոդերը հայերենում քանի հոդ կա, հոդերը երբեք կիրառում ՍԴՆ-ն եւ այլ եւ այլ։ Երբ որ
2006 թվականին լեզվի պետական դեսչունը, ես էլ գիտական խմբագրման ենթարկել, ուրեմն 50 տարվա տերմինաբանական կոմիտեի որոշումները մեկ գրքով հրատարակել են, այդ գիրքը բոլորի համար պարտադիր է, այսօր մեզ համար շատ ցավալի է, որ մենք չունենք տերմինաբանական կոմիտե, տերմինաշինության հարցով ոչ մեկը այսօր չի զբաղվում, ինչի պետք է այսօր հայերենը մենք զավեշտի վերացենք, որ գինեկոլոգը թարգմանեն կնախտաբան կամ ուրոլոգը թարգմանեն միզաբան կամ սեքսը թարգմանեն հաճույքաճղտիկ, չգիտեմ ինչ բան, ամոթ է, ամոթ է, հաճույքաճղտիկ, ամոթ է, ուրեմն պետք է այնպես լինի, որպեսզի մենք կարողանանք տերմինաբանական կոմիտեն բազմաթիվ օտար բառերի հայերեն համարժեքները ունենք. Այսօր պետք է վերահսկող մի մարմին լինի, որ ասենք երներ, չի կարելի իմիջ օգտագործել, երբ որ ունենք հայերեն կերպար բառ, չի կարելի մոնիտորինգ օգտագործել, երբ որ ունենք մշտադիտարկում։ Իսկ օրինակ տարիներ առաջ Հրանտ Բագրատյանը ասում էր, որ աղքատ է հայոց լեզուն, քանի որ չունի տերմինաբանություն, դուք համաձայնեք։ Հրանտ Բագրատյանին պատասխանել եմ մամուլի ասուլիսով, Հրանտ Բագրատյանը ինքը ոչ մի բառի հայերեն համարժեք բառը չգիտեր, չեր օգտվել տերմինաբանական կոմիտեի այդ որոշումներից, այդ ինչ որ ասում եմ, բոլոր լիվ ինքը օտար լեզու, երբ որ դրա հայերեն համարժեքները կան, օգտագործում է մեխանիզմ եւ ունեն կառուցակար, եթե ժամացույցն է վերաբերվում, մեխանիզմ պահպանում է նույնը գործառույթը, եթե մենք ասում ենք ֆունկցիա, ֆունկցիան երկարաչափության մաթեմատիկայի մեջ պահպանում է որպես ֆունկցիա, եթե աշխատանքին է որպես քաղաքագիտական տերմին գործառույթ են օգտագործում եւ այլն, ուրեմն ինքը բարի պետք է լիներ, որպեսզի կարողանար այդ բառերի ճանոթանալ, տերմինաբանական կոմիտեի որոշումներում բոլոր բառերի համարժեք հայերեն տարբերակները տրված են, տրված է նաև իմ գրքերից մեկի մեջ կյանքի ուղեցույցը, որտեղ նաև այդ բոլոր բառերը տրված են, շատ բառեր կան, որ հայերեն ինչ մեղադրում էին ժամանակին լեզվի պետական դեսչան պետ եւ որոշակում էին, որ բառարանում քնած բառերը պարոն Միրզոյանը պարտադրում է, որ օգտագործի, այո, մինչեւ այսօր ես իմ կարծիքը չեմ փոխել, եթե մենք շրիշակ բառը ունենք, ինչի պետք է բլենդուզ օգտագործել, եթե ես ունեմ փողրակ բառը, ինչի պետք է կամագուգա, ինչի պետք է օգտագործեմ օտար շլանգ բառը եւ չգիտեմ ինչ, ուրեմն որը որ մեր լեզուն չունենք, կարելի է այդ բառերը դնել գործակցության մեջ, այսօր մենք դարեր շարունակ ստադիոն բառի դիմաց մրցած արենա տարբեր բառեր էինք ուզում տնենք, ոչ մեկը բառապաշար չմտավ, երբ որ Հրազդան մարզադաշտը շահագործման հարկում է, արդեն կա համաձ ստադիոն բառը, երտեղը զիջե։ Իսկ դուք խոսեցիք մարզադաշտին, միայն Սլավա Սարգսյանն է, որ այսօր օգտագործում է ստադիոն բառը։ Դուք խոսեցիք ընդունելության մասին, ընդունելության շեմի մասին, այսինքն 7.5 ստացող ուսանողը, ուսանողի գնահատականը կլորացվում դառնում է 8, այսինքն անբավարար գնահատվող դիմորդը ընդունվում է Երևանի պետական համալսարանի հայ բանասիրության ֆակուլտետ, բայց ինչ, օրինակ դուք ինչ հանգուցալուծում եք առաջարկում, հանգուցալուծում եմ առաջարկում, որ ուրեմն դպրոցներում խորհուրդ, ինչքան դառնա շեմը, որ ոնց է, ես ավարտել եմ գյուղական դպրոց, մեկ դասարանում 23 աշակերտից 5-ս մեդալակիր է, որը հայ մանկավարժության պատմության մեջ գրված է իմ դասարանի անունը, սահմանային ներքին կարմիր աղբյուր գյուղն է Շամշադին, մի դասարանում 5 մեդալակիր, 23 ուսման շրջանավարտից 20 նույն տարին ընդունվեց բարձրագույն ուսումնական հաստատություն, սահմանային որդու երեխան, գյուղում կրկնություններ չկային, որ պարապեին, մենք ինքնա առաջի հերթին կար հայոց լեզվի դասագիր, դա Ղարիբյանի հայոց լեզու գիրքն է, որ տարիներ շարունակ մենք այդ լեզվով ենք, հետո ասին հնացած է, բերեցին Արարուն Գրիգորյանի գիրքը, մեկ տարի քննություն չբռնեց, հետո եկավ Հովհաննես Բարսեղյանի հայոց լեզվի գիրքը, բանը, որ տարիներ շարունակ օգտագործի, այսինքն լավ դասագրքերի կարիք այսօր մենք ունենք, եւ ձեր ասած, որ ընդհանուր
որովհետև բոլոր լավ երեխաները այսօր, մեր դպրոցները այսօր նպաստում են արտագաղթ, որ մարդիկ թողնեն Հայաստանից հեռան։ Ինչի, որովհետև այսօր երեխաները Երևանը դարձել են ոտարգուհերի քաղաք, շատ թե քիչ լավ երեխաները գնում են Հայ-ամերիկյան համալսարան, հայ սլավոնական համալսարան, Լոմոնոսովի համալսարան, այս մնում է տակին այն թույլ, վատ, սովորող երեխան, նրանք էլ ստիպված պետք է գան մեր հայկական բուհերը, ընդունում են, որ հայկական բուհերը չփակվի, այսօր գյուղ ակադեմիան կփակվի, պոլիտեխնիկական համալսարանը կփակվի, մյուս բուհերը կփակվի, ես տարբեր բուհերում հայոց ժամանակակից հայոց լեզու դասավանդում տեսնում եմ, որ երեխանները հայերեն չգիտեն, և ստիպված մարդիկ աշխատ են, որ եթե լեզվի մասն օրենքում գրված է, որ գործաբանություն պետք է կատարվի հայերեն, իսկ այդ օտար բուհերում սովորող երեխանները հայերեն չեն ասում, և Հայաստանում չեն կարողանում աշխատել պետական հիմնարկներում, որովհետև գործաբանությունը հայերեն է, և նրանք ստիպված բռնում են օտար ճանապարհը և գնում են այլ երկրներ բնակվելու, որպեսզի կարողանան օգտագործել։ Այսինքն, եթե լեզվի պետական տեսչունը ժամանակին մենք ստուգում էինք և հայ սլավոնական համալսարանը մենք արգելում էինք, որ ռուսերեն չի այլ բուհի պետ, բանը դասավանդման կրթության լեզու,